Զանգեզուր հեռուստաընկերության եթերում լրատվության ժամ է, բարև ձեզ, տաղավարումն էլի Միրզախանյանն է։ Այս ուսումնական տարվանից հանրակրթական դպրոցների դասագրքերը դարձել են երկհատոր, նպատակը աշակերտական պայուսակների բեռը թեթևացնելն է։ Կապանի թիվ 1 հիմնական դպրոցի օրինակով փորձեցինք հասկանալ կատարված փոփոխության արդյունավետությունը։ Տասնամյա Սոնան Կապանի թիվ 1 հիմնական դպրոցի 5-րդ դասարանում է սովորում։ Շատ հասակակիցների նման դպրոց է հասնում ոտքով, բայց ասում է, քայլելն էլ իր դժվարություններն ունի։ Ես օրական քայլում եմ 500-ից 700 մետր։ Կախված դասացուցակից ես ստանում եմ 5-ից 6 գիրք, նույնքան էլ տետր։ Շատ ծանրով ողնաշարս է ցավում, ուսերս այս մասերն են շատ ցավում ու ողնաշարս ես արդեն ուղիղ չեմ կամպահեմ այս ծանրությունից։ Առողջապահության նախարարի համապատասխան հրամանի համաձայն առաջին և երկրորդ դասարանների սովորողների համար դպրոց տարվող դասագրքերի և գրենական պիտույքների հավաքածուի քաշը չպետք է գերազանցի 1.5 կիլոգրամը, երրորդ և չորրորդ դասարանցիների համար 2-ը, 5-ից 6-րդ դասարանցիների համար 2.5-ը, 7-ից 8-րդցիների համար 3.5-ը, իսկ 9-ից 12-րդցիները դպրոց պետք է տանեն 4 կիլոգրամը չգերազանցող պայուսակներ։ Սոնայի օրինակով որոշեցինք պարզել, թե որքան է կշռում 5-րդ դասարանցու պայուսակը։ Նախ տեղեկացնենք, որ 5-րդ դասարանի 9 անուն դասագրքերից թիվ 1 հիմնական դպրոցում այս ուսումնական տարում կիսվել ու երկհատորեն դարձել 4 առարկաների դասագրքեր։ Սկզբում կշռեցինք ամբողջական դասագրքերով պայուսակը, 3.5 կիլոգրամ էր, իսկ այսպես կոչված կիսված դասագրքերով պայուսակի քաշը կազմեց 3 կիլոգրամ։ Տարբերությունը ընդամենը 0.5 կիլոգրամ էր։ Մինչդեռ ըստ նախարարի հրամանի 5-րդ դասարանցու դասագրքերի և գրենական պիտույքների հավաքածուի քաշը չպետք է գերազանցի 2.5 կիլոգրամը։ Երկրորդ դասարանում օրական 5 դասաժամ են ունենում երեխաները։ 5-ից 4-ի համար դպրոց են գալիս դասագրքերով և տետրերով, դրան գումարած ծնունդն ու ջրի շիշը։ Դասվար Կարինե Հարությունյանը նաև մեկ կարևոր հանգամանք է առանձնացնում. Երբեմն պայուսակները արդեն իսկ ծանր են, մինչև դասագրքերը տեղավորելը, որովհետև մեր ծնողները սիրում են այնպիսի շքեղ պայուսակներ ընտրել, որոնք նաև ունեն ավելորդ գրպանիկներ, և դա ավելացնում է նաև քաշը, շատ հարմար կլինի թեթև կտորից կամ կաշվից։ Ծնողները հենց պետք է առաջիներթին դրա վրա ուշադրություն դարձնեն։ Բովանդակային առումով չեն տուժել, իհարկե պայուսակները որոշակի չափով թեթևացել է, որովհետև մայրենի, մաթեմատիկա և ես և շրջակա առարկաների դասագրքերը արդեն կիսվել են։ Գիտականորեն ապացուցված է, որ ցածր դասարաներում հատկապես երեխայի պայուսակի ծանրությունը չպետք է գերազանցի նրա մարմնի քաշի 10%-ը, մինչդեռ շատ հաճախ այդ պայմանը խախտվում է։ Դպրոցական ծանր պայուսակները կեցվածքի խանգարումների կարող են հանգեցնել։ Երեխայել եք ինձ մոտ, պայուսակը թողնում էր ինձ մոտ, դրել եմ այն թախտի վրա, ասում եմ, այմար, ես քարեր, ես լցրեր, իրոք շատ ծանր է, իսկ ծանր պայուսակների քաշը, ծանրությունը վատ է անդրադառնում շատ մեր երեխաների ողնաշարի վրա։ 6-ից 7 տարեկանից, եթե սկսում է երեխաների արդեն երկրորդ աշխման շրջանը, երեխաները դպրոց են գալիս այդ ծանր պայուսակներով, առաջանում է ողնաշարի թեքում, ծռում, սկոլիոզ։ Աշակերտական պայուսակների ծանրության խնդիրը հանրակրթական համակարգի օրակարգային հարցերից է, հայտարարել էր նախարար Արայիկ Հարությունյանը՝ լուծումը տեսնելով պայուսակները բեռնաթափելու մեջ։ Այս ուսումնական տարվանից դասագրքերը երկհատոր են։ Կապանի թիվ 1 հիմնական դպրոցում 12 անուն երկհատոր դասագիրք են ստացել, այդքանի հայտ էին ներկայացրել։ Հիմնականում երկու մասով ստացել ենք երկրորդ, 5, 6, 7-ում 1 առարկա, 8, 9-րդ դասարաններում, 9-ում 3 առարկա, Հայոց պատմություն, համաշխարհային պատմություն, կենսաբանություն, որոնք մասերով են, մյուսները 1 ամբողջական դասագիրք են։ Առհասարակ դասագրքերի օգտագործման ժամկետը լինում են 4-5 տարի, նայած դասագրքերի, իսկ տարական դասարաններում մինչև 3 տարի։ Այն դասագրքերը, որոնք չեն թարմացվել, նրանք դեռ գործածության մեջ են։ Ամբողջ դասագրքային ֆոնդը 4 տարվա ընթացքում Կապանի թիվ 1 հիմնական դպրոցում կդառնա երկհատոր, երբ աստիճանաբար գործածության ժամկետը լրացած դասագրքերը կհանվեն շրջանառությունից, իսկ մինչ այն աշակերտներ, ում շալակը դեռ բեռնված է 1 ամբողջ կտոր դասագրքերով, ստիպված կլինեն ծանր պայուսակ քաշտալ։ Գիտես Թումանյանից ինչ-որ բան, ուրեմն միրգ կամ շոկոլադ կստանաս։ Կապանի թիվ 2 ավագ դպրոցի աշակերտները ակցիա էին կազմակերպել նվիրված ամենայն հայոց բանաստեղծի 150 ամյակին։
Կապանի համար երկու ավագ դպրոցի աշակերտները հոկտեմբերի 15-ին կրթօջախի հարակից տարածքում Թումանյանի 150-ամյակին նվիրված ակցիա էին կազմակերպել։ Նախաձեռնության նպատակը ոչ միայն ուսուցողական էր, այլև մարդկանց օրը հաճելի դարձնելը։ Բազմապիսի միջոցառումներ են կազմակերպում, այսօրվա միջոցառումը հերթական միջոցառումն է, պարզապես ակցիա էր, մի փոքրիկ այսպես ուրախ դասամիջոց, որ կազմակերպեց դպրոցի աշակերտական խորհուրդը։ Աշակերտների համար նաև կարևոր է, որովհետև իրենք էլ են տեսնում, ինչքան լավ չի, երբ չգիտեն, ասենք, որևէ բան Թումանյանից։ Դպրոցի բակում սեղանին դրված էին Թումանյանի հայտնի ստեղծագործություններով բացիկներ, շոկոլադ և մրգեր։ Աշակերտները մոտենում էին վարորդներին հարցեր տալիս ամենայն հայոց բանաստեղծի գրվածքներից։ Ռուզաննայի խոսքով այս անգամ որոշել էին նախաձեռնության մեջ ներգրավել քաղաքացիներին, ասում է, ամեն ինչ ստացվեց, միայն դժգոհեց մարդկանց արձագանքներից։ Եթե գիտեն իրենից ինչ-որ ստեղծագործություններ, խնդրում ենք անգիր արտասանել, իսկ եթե չգիտեն, մենք ենք իրենց համար ընթերցում ու հետը տալիս ենք ինչ-որ շոկոլադ կամ ինչ-որ միրգ։ Ամենաշատ արտասանում այն թմկա բերդի առումից, հեյ պարոններ, ականջարեք թափառական աշուղին, սիրուն պիկնեք, ջահել տղեք, լավ ուշարեք իմ խաղին։ Լիլիթն էլ նշեց, որ անցորդները Թումանյանի քարյակներից ցավոք տեղյակ չէին։ Մենք մարդկանց հարցնում ենք, թե տեղյակ են արդյոք Հովհաննես Թումանյանի որևէ ստեղծագործությունից, սակայն երկու հոգուց ավել ինձ չպատասխանեցին, նշեցին, որ Հովհաննես Թումանյանը մեր մեծ նշանավոր գործիչներից են և թմկաբերդի առումից հատված ասացին, ինչպես նաև ասացին, որ Հովհաննես Թումանյանի «Անուշ» պոեմի հիման վրա ստեղծվել է օպերա։ Կազմակերպիչները կարծում են նման նախաձեռնությունները անցորդներին մտորելու և ինչու չէ, գուցե նաև Թումանյանի գրվածքներից որևէ մեկը ձեռքն առնելու առիթ կտան։ Կապանի Արամ Խաչատրյանի անվան թիվ 1 երաժշտական դպրոցում տեղի ունեցավ Կոմիտաս վարչապետի և հայ մեծանուն գրող Հովհաննես Թումանյանի ծննդյան 150-ամյակներին նվիրված զրույցամերկ դիրիժոր երաժշտագետ Երևանի Կոմիտասի անվան կոնսերվատորիայի պրոֆեսոր Դանիել Երաժիշտի մասնակցությամբ։ Կապանի արվեստի մանկական և թիվ 1, 2, 3 երաժշտական դպրոցների սաների և ուսուցիչների կատարումներից առաջ Դանիել Երաժիշտը ներկայացրեց ստեղծագործությունները, որպեսզի հանդիսատեսի համար ավելի հասկանալի ու սրտին մոտ լինեն դրանք։ Միջոցառմանը ներկային Կապանի համայնքի ղեկավար Գևորգ Փարսյանը, համայնքապետարանի աշխատակիցներ և այլ արվեստասեր կապանցիներ։ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի փաստաբաններից Արամ Վարդևանյանը այսօր լրագրողների ուշադրությունը հրավիրեց այն փաստին, որ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 300.1 հոդվածի վերաբերյալ դիմումը Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը վարույթ է ընդունել, սակայն այդ հիմքով կալանավորված Ռոբերտ Քոչարյանը շարունակում է մնալ կալանքի տակ։ Նա հայտարարեց, անպայման դիրքորոշում հայտնելու են Մարդու իրավունքների Եվրոպական դատարան հարցադրումները ներկայացնելու, բայց այս պահին փակագծեր շատ չի ցանկանում բացել։ Մարզային ու հանրապետական այլ իրադարձությունների ծանոթացեք համառոտ տեսաշարով։ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Սուրեն Պապիկյանը աշխատանքային այցով գտնվում է Սյունիքի մարզում։ Հայաստանի ազգային ագրարային համալսարանի ղեկավարները այցելել էին Սիսիան, ռեկտոր Ուրուտյանը հանգամանորեն ներկայացրել է բուհի զարգացման առաջնահերթությունները և այդ ուղղությամբ իրականացվող աշխատանքներն ու ծրագրերը։ Համոզված ենք, որ հայ-վրացական հարաբերությունների շարունակական զարգացումը պետք է զերծ լինի ցանկացած արտաքին գործոնների ազդեցությունից, Նիկոլ Փաշինյանը Վրաստանի վարչապետի հետ հանդիպմանը։ Մոլդովայի խորհրդարանում շուտով առաջին անգամ կներկայացվի հայոց ցեղասպանության ճանաչման օրենսդրական նախաձեռնություն։ Վրաստանի վարչապետ Գյորգի Գախարյան հարգանքի տուրք մատուցեց հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին։ Արցախի խնդրի կարգավորման հարցում որևէ առաջընթաց չի կարելի ակնկալել, առաջիկայում հնարավոր է սահմանային ինչ-որ իրադարձություններ հրահրվեն։ Գիրո Մանոյան։ Միջազգային իրադարձություններ. Թուրքիան Միացյալ Նահանգների կողմից սահմանված պատժամիջոցների պատճառով ոչ մի կերպ չի ցանկանում հրաժարվել Սիրիայում ռազմական գործողություններից։ Այդ մասին Բելգրադում լրագրողներին հայտարարել է Թուրքիայի ազգային մեծ ժողովի խոսնակ Մուստաֆան Շենտոպը։ Նա ասել է, որ Թուրքիան թույլ չի տա, որ ահաբեկչական կազմավորումները միջանցք ստեղծեն հենց սահմանին։ Ինչպես նաև նշել է, որ Սիրիայում ռազմական գործողության պատճառով ԱՄՆ-ի սահմանած պատժամիջոցները անակնկալ չեն դարձել Թուրքիայի համար։ Միջազգային այլ իրադարձությունների ծանոթացեք հաջորդիվ։ <Sess->
Գերմանիայի հյուսիսային Ռայն-Վեսթֆալիա երկրամասի Գերն քաղաքում քրդերի բողոքի ակցիայի ժամանակ տեղի ունեցած անկարգությունների պատճառով տուժել է առնվազն 5 մարդ, որոնցից երկուսը թուրքերի հետ բախման հետևանքով։ Լիբանանի և Սիրիայի իշխանությունները երկրորդ օրն է պայքարում են անտառային սաստիկ հրդեհների դեմ։ Իրադրությունը սրվել է եղանակային պայմանների, տապի և քամու ուժեղանալու պատճառով։ Մեծ Բրիտանիան Եվրամիությունից դուրս գալուց հետո կվերածվի Եվրոպայի նոր մրցակցի, ինչի կապակցությամբ Եվրամիությանը հարկավոր կլինի ել ավելի մրցունակ դառնալ, Անգելա Մերկել։ Սիրիայի կառավարական ուժերը ամբողջությամբ վերականգնել են վերահսկողությունը Մանբիջ քաղաքի և հարագից բնակավայրերի վրա։ Մարզականորություններ։ Կայացան Grand Suisse 2019 հեղինակավոր մրցաշարի 5-րդ տուրի հանդիպումները։ Հայաստանի 8 գրոսմայստերներից երկուսը՝ Վլադիմիր Հակոբյանը և Սերգեյ Մովսիսյանը, հաղթանակներ տարան։ Ընդ որում, սա Մովսիսյանի առաջին հաղթանակն է մրցաշարում։ Լևոն Արոնյանը, Հրանտ Մելքոնյանը, Ռոբերտ Հովանիսյանը, Կարեն Մովսիսյանը, Էլինա Դանիելյանը իրենց պարտիաները ավարտել են ոչ ոքի, իսկ Գաբրիել Սարգսյանը պարտություն է կրել։ 5 տուրից հետո մեր շախմատիստներից առավելագույն արդյունքը ունեն Արոնյանն ու Հակոբյանը 3.5 միավոր, Գաբրիել Սարգսյանը ու Ռոբերտ Հովանիսյանը ունեն 3 միավոր, Հրանտ Մելքումյանն ունի 2.5 միավոր, իսկ Սերգեյ Մովսիսյանի, Կարեն Մովսիսյանի և Էլինա Դանելյանի ակտիվում 1.5 միավոր է։ Մրցաշարային աղյուսակը գլխավորում են 7 շախմատիստներ, որոնք ունեն 4 միավոր։ Մարզական այլ նորություններ հաջորդիվ։ Ռուսաստանի դաշնությունը ներկայացնող երկու հայ շախմատիստ դարձել է աշխարհի պատանեկան առաջնության չեմպիոն և փոխ-չեմպիոն։ Գրոսմայստեր Կարեն Գրիգորյանը բացարձակ արդյունքով դարձել է Պորտուգալիայի միջազգային մրցաշարի հաղթող։ Չեմպիոնների լիգայի եզրափակիչը հնարավոր է Ստամբուլից տեղափոխվի այլ քաղաք։ Եվ իհարկե եղանակի մասին հոկտեմբերի 16-ին, 18-ին, 19-ին, 20-ի գիշերը սպասվում է առանց տեղումների եղանակ, 19-ին և 20-ից հերեկը առանձին շրջաններում սպասվում է անձրև և ամպրոպ։ Քամին հարավարևելյան 3-8 մետր վարկյան, օդի ջերմաստիճանը հոկտեմբերի 16-ին աստիճանաբար կբարձրանա 2-3 աստիճանով, 20-ից հերեկը նույնքան կնվազի։ Ըստ տարածաշրջանների ջերմային ռեժիմին ծանոթացեք, թողարկման անմիջապես ավարտին։ Զանգեզուր հեռուստաընկերության եթերում լուրեր լրատվականներ։ Հաջողություն։